Ora, vedete, Sargheri, ero stato di tornare. Տասնենք թվականին դուրս եկաք, ստեղծեցիք առանձին կուսակցություն, այնուհետև 17 թվականից առողջական դաշինքի ցուցակով գնացիք կտրությունների։ Նա առաջիկա ընտրությունների բացառում է, որ կրկին Բարգավաճ Հայաստանի հետ կգնա կտրությունների։ Չափազանց բարձր պարգևավճարների, գախտնի ծախսերի չկատարման, չթվարկեմ այն, ինչ որ հիմա հայտնի, այդ բոլորի միջոցառումների, տոների եւ տարատեսակայլ գործողությունների փոխարեն կարելի է կամ ոչ թե փոխարեն մասամբ, մասնակի, կարելի էր ուշադրություն դարձնել նախ եւ առաջ այն մարդկանց կողմը, ովքեր այ հենց այս պահին դեղի կարիքից մահանում են չստանալով։ Համամետը հացի կարիքից սոված են։ Բացի սոցիալականից մենք այլ օրակարգ չունենք, բայց իշխանությունը ինքը, եթե չգնաց, հենց իրենք են դարձնելու, դա քաղաքական։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, մեր տաղավարում հյուրընկալել ենք ազգային ժողովի անկախ պատգամավոր Տիգրան Ուրիխանյանին։ Բարև ձեզ, պարոն Ուրիխանյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ ընդունեցիք։ Շնորհակալություն։ Պարոն Ուրիխանյան, արդեն անկախ պատգամավոր, փետրվարի 11-ին դուք հայտարարեցիք, որ դուրս եք գալիս Բարգավաճ Հայաստան խմբակցությունից, եւ հայտարարության մեջ կարծես տարաձայնություններ չկային։ Հայտարարությունից ամենայն դեպս այդպես էր զգացվում, որ տարաձայնություններ չկան խմբակցության հետ, կուսակցության հետ Բարգավաճ Հայաստան։ Ինչն է ձեզ ստիպել դուրս գալ խմբակցությունից, ինչն է անհամատեղելի դարձրել խմբակցությունում աշխատանքը։ Լավ առիթ եք տալիս, էլի հերթական լրացուցիչ անգամ շատ հստակ պարզաբանում մտցնելու, կարևոր է ուշադրություն դարձնել այն խոսքերին, հատկապես այսօրվա թվային տեղեկատվական աշխարհի այլ եւայլությունների շրջանակներում ուշադրություն դարձնել պաշտոնական ձևակերպումներին, շատ հստակ, շատ շիտակ, ուրույն քաղաքական կուրս, ասել է թե առանձին քաղաքական կուրս, այ դա է նպատակը։ Հազար այլ հարց կարող է լինել, երևի գրեթե 10 տարվա գործնեության, համագործակցության, միասնական աշխատանքի ընթացքում չէին կարող չլինել տարատեսակ հարցեր, բայց սա է որոշման նպատակը, ավելի ճիշտ այդ նպատակն իրականացնելու համար է այդ որոշումը, եւ որևէ այլ բան փնտրել անհրաժեշտ չէ, պետք չէ, չկա եական չէ։ Բարձր վարկածներ հնչում էին, պարոն Ուրիխանյան, դուք ինձանից լավ կիմանաք, արդեն տևական ժամանակ անցել է, չգիտեմ, որ դուրս եք գալիս խմբակցությունից երկրորդ նախագահի շահերի պաշտպանությամբ զբաղվելու համար, ինչպես կմեկնաբանեք սա, ընդհանրապես ինչպես եք վերաբերում Ռոբերտ Քոչարյանի դատավարությանը, դուք որ նման հրապարակում է եղել ձեր։ Անցած օրը մի այլ հեռուստատեսության տաղավարում չկարողացա զսպել ծիծաղս եւ երկար ծիծաղում էի, մտածեցի, որ հաջորդ անգամ պիտի փորձեմ ավելի լուրջ պատասխանել, բայց ախր հնարավոր չի, ինչու, որովհետև նորից կրկնեմ, հատկապես այսօրվա տեղեկատվական իրականության պայմաններում ամեն աստծո օր հրապարակային մարդիկ, հատկապես քաղաքական գործիչները, հարկադրված են առնչվելու դեֆորմացված իրականության հետ։ Ես հիմա խոսում ու փնտրում եմ կոռեկտ բառեր, կոռեկտ արտահայտություններ։ Հա, հետո ասենք գրեցին, ասենք տարածեցին, չէ՞ որ իրական կյանքը մեկ ժամ հետո, մեկ օր հետո, մեկ ամիս հետո առավելագույնը, հիմա կարճ են տևում բոլոր խնդիրների եւ հարցերի բացահայտումները, այսպես ասեմ, իրականությանը համապատասխանել չհամապատասխան, կյանքը ցույց է տալու իրականությունը, չէ՞։ Դատավարությանը ինչպես եք վերաբերվում։ Հիմա կանրադառնամ, ես բացի երկիծանքից այլ ժանր չեմ տեսնում, որի մեջ կարելի է մտնել նման ապատեղեկատվությունների եւ ստերի պարագայում։ Չկա, չի կարող լինել որևէ այլ շահ, եւ այդ հրապարակումը իր թերթում ու իր կայքում գրած ու տարածած իմ հարգարժան խորհրդարանական գործընկեր Արման Բաբաջանյանը գիտի, որ չկա ու չի եղել որևէ այլ շահ, որը ես թե խորհրդարանի իմ արդեն հիմա երևի մոտավորապես 10 տարվա կլինի արդեն գործունեության, թե դրանից դուրս առ հասարակ ընթացքում սպասարկած լինեմ, չկա, կրկնում եմ, ընդգծում եմ, չի եղել ու չի լինելու որևէ անհատի, որևէ խմբավորման, որևէ, չգիտեմ, թիմի, կլանի կամ նույնիսկ կուսակցության առանձնացված շահ, ես սպասարկել եմ ու սպասարկելու եմ ժողովրդիս, հասարակության շահը, այդպես է եղել բոլոր դեպքերում, մեկ օրինակ, կես օրինակ նույնիսկ, որևէ մեկը չի կարող գտնել, իսկ պեղել հնարավոր է հիմա ամեն ինչ
թվային իրականությունը թույլ է տալիս յուրաքանչյուրի ցանկացած քայլ եւ ենթակայլ բացահայտել, բավարար է մտնել YouTube-յան, ասենք անվանական ալիք կամ չգիտեմ, մի խոսքով շատ հեշտ է, հա, այդ ամենը պարզել։ Չի եղել գետ 1 քվեարկություն, գետ 1 հայտարարություն, գետ 1 քաղաքական քայլ, որը չի բխել ժողովրդիս մեծամասնության, բացարձակ մեծամասնության ցանկությունից, ախր սա պարզ իրականություն է, ես բնական է ասում, ես ասել կարող են բոլորը տարբեր բաներ, յուրաքանչյուրի ասածն ու արածը կրկնում եմ, կարելի է ընդամենը ինտերնետից պեղել, հանել եւ համադրել։ Ինչը վերաբերում է դատավարությանը, չմոռացա ձեր հարցը, ապա յուրաքանչյուր բան Հայաստանում պիտի տեղի ունենա, եթե մենք ուզում ենք ունենալ այնպիսի պետություն, որի նկատմամբ հավատը յուրաքանչյուր քաղաքացու մոտ լինելու է գեր ամուր, յուրաքանչյուր բան պիտի տեղի ունենա հանրային շահի եւ հանրային բարեկեցության, կներեք նաեւ արդարադատության իմաստով, կայունության, հոգեվոր արժեհամակարգային կայունության ու բարեկեցության, անվտանգության նաև իմաստով պիտի տեղի ունենա այդ շահերի տեսանկյունից։ Հիմա այդ գործընթացը, դրանից բխող սահմանադրական դատարանի խնդիրը, ընթացիկ այս իրադարձություններն ու հակամարտությունները եւ այլն, հա, այդ քաղաքական, այսպես ասեմ, օրակարգում առաջացած հարցը, դա մեկ քրեա իրավական խնդրի շուրջ տեղի ունեցող բան է, դրանից բխող հետևանքներով հանդերձ կամ նախադրյալներով, թե դա նրա համար է, որպեսզի Հայաստանում արդարադատությունը կայանա, վերափոխվի, ինչպես որ նախկինում լավ չէր, հիմա դրանից հետո լավ կլինի, մարդիկ կարողանան արդեն իրենց շահերը պաշտպանել, սպասարկել։ Մարտի 1-ի դատավարության մասով ավելի կոնկրետացնեմ, մենք ունենալու ենք 10 զոհերի, մեղավորների բացահայտում ու պատիժ, կա որևէ մեկը, որը մարտի 1-ի գործից ակնկալում է առաջին հերթին ուրիշ բան, այլ ոչ դա։ Ով է մեղավորը, որ մեղավորն է պիտի պատժվի, եթե դա Ռոբերտ Քոչարյանն է, ուրեմն պիտի պատժվի, եթե դա մեկ այլ անձ է, որոնում են այդ անձին, թե չէ, պատժելու են, թե ոչ, կամ այլ անձին է։ Հայտարարվել է, որ այդ հարցը չի քննարկվում, այսինքն դատավարությամբ դա չեն պարզում, հա, սավանդրական կապի տապալում։ Հարգելի սիրելի վարչապետը արդեն վաղուց հայտնի հանրահավաքին հետհեղափոխական հայտարարեց, որ մարտի 1-ի գործն ամբողջ ծավալով թերևս բացահայտված է։ Հիմա ես ընդամենը մի հարց ունեմ այստեղ, այդ ամբողջ ծավալի մեջ 10 մարդու սպանացները բացահայտված են, թե չէ, դատվելու են, թե չէ, նստելու են, թե չէ, Քոչարյանն է դա արել, թե ոչ, ես շատ եմ ուզում ստանալ այդ պատասխանը, Քոչարյանը կրելու է դրա համար պատիժ, թե ոչ, 2 տարի արդեն դատավարություն է գնում, բայց եւ այնպես, եկեք այդ թեման այսքանով ամփոփենք, որովհետեւ գիտեք ինչ, դա իմ խնդիրը չէ։ Հասկանալ է, պարոն Ռխանյան, կա իշխանություն, կներեք, կա իշխանություն, ավարտում եմ, որը ստանձնել է երկրում կառավարում, այդ թվում արդարադատության վերականգնում, հաստատում եւ անվերապահորեն դրա գերակա ուժի դրսևորում, այսպես ասեմ, արդարադատության ուժի գերակա դրսևորում բոլոր գործընթացների նկատմամբ, հետեւաբար իրենք էլ պատասխանատու են, եւ եթե մնան հարցեր կամ չբավարարված պրոբլեմներ, լուծումներ, չլուծված, այսինքն դրվագներ ու կետեր, այդ պատասխանությունը իշխանության վրա է մնալու։ Պարոն Ուրիխանյան, ձեր քաղաքական որոշումների մասին, 15 թվականին դուք կրկին դուրս եկաք կուսակցությունից, ստեղծեցիք Ալիանս կուսակցությունը, այդ ժամանակ Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր էիք, հետո 19 թվականին հայտարարեցիք մանդատը վայր դնելու մասին եւ հիմա էլ կրկին խմբակցությունից դուրս եք գալիս, այս որոշումները ինչով եք բացատրում, պարոն Ուրիխանյան, այս մի քանի տարվա ընթացքում անթատ փոփոխություններ, ինչով են սրանք պայմանավորված եւ բացառում եք, որ օրինակ 15 թվականին դուրս եկաք, ստեղծեցիք առանձին կուսակցություն, այնուհետեւ 17 թվականին ծառայության դաշինքի ցուցակով գնացիք ընտրություններին եւ դարձաք պատգամավոր ազգային ժողովի 6-րդ գումարման։ Հիմա առաջիկա ընտրությունների բացառում եք, որ կրկին Բարգավաճ Հայաստանի հետ կգնաք ընտրությունների եւ այդ քաղաքական որոշումները ինչով է պայմանավորված։ Շատ լավ հարց եք տալիս, հերթական անգամ պարզաբանում մտցնելու համար, մի տարբերությամբ, ամեն ինչ իրականություն էր, բացի 19 թվականին մանդատ դնելու մասին, հայտարարություն չի ինչ է, ամռանը դե ասում եմ, յուրաքանչյուր արված քայլ փաստացի հետ կունի տեղեկատվական դաշտում, հատկապես էլեկտրոնային, թվային աշխարհում ոչ մի հետ վերացնել հնարավոր չէ, հայտարարվել է հետևյալը, պահն եկել է աշխատանքային լիազորությունները դադարեցնելու,
Եվ ինչպես հիշում եք, ես դրանք դադարեցրեցի։ Եթե մամուլի որոշ ներկայացիչներ, լրատվական դաշտի, ոչ բոլորը, մի մասը ներկայացիչների որոշեցին դա գրել որպես մանդատ վայր դնել, ապա ես դրանում մեղավոր չեմ, ես չեմ տիրապետում մամուլին, ազդեցություն չունեմ տեղեկատվական դաշտի վրա եւ չեմ կարող հերթով բոլորին խնդրել գրել այն, ինչ ինձ անհրաժեշտ է կամ այն, ինչ ես ասել եմ, այլ ոչ թե հակառակը։ Իհարկե, ունեմ պաշտոնական էջեր սոցիալական կայքերում, կան լրատվամիջոցներ, որոնք հերքումս հրապարակեցին, բայց ցավոք սրտի դա տարածվեց այնքանով, որքանով տարածվեց։ Լիազորություններ դադարեցնելու պահեր, այո։ Եվ այո, դա անշուշտ, ինչպես դուք շատ ճիշտ այդ քրոնոլոգիան իրադարձությունների իրար հետևից շարեցիք, ինչպես դա շատ ճիշտ ընկալում են, կարծում եմ, հասարակության հատկապես այդ գործընթացով հետաքրքրվող ներկայացիչները, իհարկե փոխկապակցված են մեկը մյուսի հետ, բա իհարկե խնդիրներ կային, բա որչելինեին, ասիք նորից նոր, այլ որչելինեին, հիմա կասեմ, էլ չէի առանձնանա եւ չէի ունենա նպատակ առանձին քաղաքական կուրս իրականացնելու, իսկ 15 թվականին, հենց 15 թվականից էլ ամեն ինչ սկսել է տեղի ունեցավ հետեւյալը, այն ոչ իշխանական ուժերի քարյակ, այնուհետեւ երյակը, որը գրեթե բոլոր քաղաքների հրապարակներում, այնուհետեւ Երևանում մեծ հանրավակների ժամանակ հրճակում էր մի քաղաքական սոցիալական իդեպ այն ժամանակ էլ, այնուհետև քաղաքական օրակարգ, որի թիվ 1 կետը սահմանադրական փոփոխություններին, այսինքն սահմանադրական ավանտյուրային, որի դեմ պայքարում էր ամբողջ ընդդիմադիր դաշտը, այսօրվա մեր իշխանական գործընկերները, և հայտարարվում էր, որ դա սխալ է, դա ճիշտ չէ, դա իշխանության և Սերժ Սարգսյանի հատկապես իշխանության վերարտադրության միայն դրա համար ուրեմն նախաձեռնվող գործողություն է, որ չի կարելի դա թույլ տալ, որ դրա դեմ մենք բոլորը պայքարելու ենք, այնուհետև հիշում եք ինչ տեղի ունեցավ, եւ երբ Գագիկ Ծառուկյանը հեռացավ քաղաքականությունից, բարգավաճ Հայաստանի մեջ մնացած հիմնական ղեկավար կազմը որոշեց քվեարկել կողմ այդ սահմանադրական փոփոխություններին, ի հեճուկս, ի հակառակումն հրապարակներում հայտարարվող խոսքի, որոշման և գործողության։ Ես չուզեցի փոխել, չուզեցի, չորոշեցի, չփոխեցի, մնացի, չնայած այդ ջարդին, չնայած ձեզ հայտնի բոլոր իրադարձություններին, կուսակցության ղեկավարի քաղաքականությունից հեռանալուն և դրանից բխող բոլոր հետևանքներին, իշխանության այդ բանակցություններին, չնայած, այո, ու եկա դեմ քվեարկեցի այնպես, ինչպես խոստանում էի ժողովրդին հանրավակների ժամանակ։ Հիմա կարելի է շարունակել ճանապարհը այլևս այդ և դրանից բխող ընդդիմադիր կուրսի շարունակության իմաստով։ Ինչպես ձեզ հայտնի է, այո, մենք բազմաթիվ ընկերների հետ ձևավորեցինք ալիանս առաջադիմական կուսակցությունը ու շարունակեցինք այն ամբողջ ընդդիմադիր կուրսը, որքանով որ դա հնարավոր էր, որն իրականացվում էր մինչ 15 թվականի և 15 թվականի սկզբին։ Կարող էր դա հետք չթողնել, իհարկե չէր կարող։ Խորհրդանական ընտրություններին 17 թվի, այնուհետև ալիանս կուսակցությունն ու բարգավաճ Հայաստանը ստորագրեցին հուշագիր դաշինքի ձևավորման շուրջ և այդպես ստեղծվեց Ծառուկյան դաշինքը, որով և Ծառուկյանի քաղաքականություն վերադարձով էր պայմանավորված ձեր կրկին միացումը այդ քաղաքական ուժին։ Երևի անկեղծություն չի լինի, որ ասեմ ոչ, իհարկե դա ուներ իր մեծ ազդեցությունը։ Ոչ միայն դա, բայց դա հիմնական։ Առաջիկան բացառում եք, որ նորից այդ կուսակցության հետ, այդ քաղաքական ուժի հետ կգնա կընտրությունների բաժին։ Բացառում եմ որևէ մեկ այլ ֆորմատ, որին մենք չեմ ուզում սա ամբիցիոզ կերպով հնչեցնել, որևէ այլ քաղաքական ֆորմատ, որը չունի հրճակած կուրս ու ծրագիր, բայց մենք դրան կմիանանք։ Բացառում եմ։ Եվ չեմ կարծում, որ ԲՀԿ-ն կներկայացնի այդ կուրսն ու ծրագիրը։ Մեկ, երկրորդ, իսկ մենք երբ ենք սպասում ընտրություններ։ Հերթական թե արտահերթ, ցանկացած պահին։ Իսկ այդ ընտրությունները ինչ տրամաբանությունից են բխելու, ինչ է տեղի ունենալու, ինչ կոնյուկտուրա են ունենալու, ինչի շուրջ է դա լինելու։ Այսինքն տեսեք, ես ունեմ պրոբլեմ։ Այդ պրոբլեմը իմ երկրում ապրող 800 000 պաշտոնական թվով, իսկ ձեզ, ինձ, մեզ բոլորիս հայտնի շատ ավելի մեծ թվով աղքատների գոյությունն է, այսինքն սոցիալական խնդիր,
Մենք ունենք գործազրկության հարց, մենք ունենք արդյունավետ կառավարման ու կադրերի հարց եւ ամենակարևոր խնդիրներից մեկը մենք ունենք Արցախի, այսինքն Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման հարց։ Այդ խնդիրների լուծման շուրջ պիտի մենք միավորվենք որևէ մեկի կամ մյուսի հետ։ Դրանց լուծման ձևի ու այլևս առանց լոզունգների շատ կոնկրետ, շատ իրատեսական, ժողովրդի համար ցուցադրելի լուծումների հնարավորությունների շուրջ։ Հետևաբար խոսել, ես դες կմիանամ, դուք ինձ կմիանաք, ով ում կմիանա, իսեր ասո, բոլոր ամբիցիաները դեն, անհրաժեշտ է միանալ այդ խնդիրների լուծման շուրջ։ Կամաց-կամաց մոտեցանք այն ամենին, ինչը առաջիկայում դուք, ինչով առաջիկայում դուք պատրաստում եք զբաղվել, դուք միացել եք սոցիալական շարժմանը, որը նոյեմբերին է նախորդ տարվա հիմնադրվել, միավորվել, ստեղծվել, եւ վաղը, եթե չեմ սխալվում, փետրվարի 29-ին կայանալու է համաժողով եւ որոշվելու է այդ շարժման անելիքները։ Կներկայացնեք այս սոցիալական շարժումը ինչի համար է ստեղծվել, չնայած 1-2 բառով արդեն նշեցիք, բայց ինչ է սպասվում այդ համաժողովից հետո, ինչ սպասել։ Նախ նպատակը ձեր թույլ տվությամբ հետեւյալն է։ Կյանքը ցույց տվեց, որ ինչ իշխանություն, ինչ կառավարություն, ինչ կառավարիչներ, ինչ ոլորտների պատասխանատուններ էլ որ լինեն, դա նաև վերաբերում է ոչ միայն Հայաստանին, այլ աշխարհի բոլոր, այդ թվում զարգացած, զարգացող եւ լավ զարգացած պետություններին։ Միևնույն է, մինչև երկրի տերերը, ինչպես հրճակվել է, իսկ մենք ցեզ հայտնի է, որ ունենք 3 միլիոն վարչապետ, ինչպես ասվել է, այսինքն ժողովուրդը, այդ վարչապետները, իշխանության գրողը եւ ղեկավարը, ժողովուրդը, նորից դաշեշտում եմ հատուկ, պիտի անընդհատ ուղղորդի պատասխանատուներին եւ օրակարգային խնդիրների վերաբերյալ շուրջ, դրանց շուրջ ուղղորդի, ասի, այս այա պետք լուծել, այ այստեղ նա ինձ մոտ հիմա ցավում եւ ես ունեմ այսինչ դեղորայքի կարիքը կներեք կենցաղային ձևակերպումների համար, եւ նաեւ ստիպի ու պարտադրի, եթե մենք 2 տարվա ընթացքում 800 000 աղքատների տիվը կրճատեինք ոչ թե 1%-ով, ինչպես վարչապետն ասաց, դա 2.2%-ային կետով, 22%-ով։ Այդ տարբերություն նախորդ 2.2%-ով, այլ գոնե 20, երևի անհրաժեշտություն չէր լինի դրա մասին խոսել։ Բայց տեսեք, մենք ձեզ հետ նկատում ենք, ինչպես կառավարության արժեվ տարբեր այլ հատվածներում եւ ոչ միայն վարչական շենքերի մոտ, այլ հանրապետության ամբողջ տարածքում սփռված աշխարհագրությամբ տեղի են ունենում անընդհատ բողոքի ցույցեր, դժգոհության դրսևորումներ, սայրույց հասում պահանջ եւ այլն։ Շատ ժամանակ արդարացի, շատ ժամանակ կապված նաեւ հեղափոխական ալիքով առաջացած հույսի, հավատի եւ փոփոխությունների հեղափոխական, այսինքն նվազ կատարյալից առավել կատարյալին կտրուկ անցումային, ընդ որում առավելությամբ անցումային ակնկալիքներով, որոնք տեղի չեն ունեցել, ինչպես իրականությունն է փաստում, այլ ոչ թե ես, ու դա նշանակում է, որ այդ մարդկանց խնդիրներով զբաղվել է պետք։ Ես չեմ տեսնում Հայաստանում քաղաքական ուժերի, անհատների, գործիչների, իշխանության թենդիմության մեջ ընդգծված հատուկ սոցիալական գծ իրականացնողների։ Գրեթե չեմ տեսնում։ Ներողություն, թոշակներ բարձրացվեցին, նվազագույն թոշակը բարձրացվեց, աշխատավարձեր բարձրացվեցին, 5-8% միջին աշխատավարձը բարձրացվեց, տարբեր ոլորտի աշխատակիցների աշխատավարձեր, զինծառայողներ, ուսուցիչներ բարձրացվեցին։ 1.5-2 տարվա ընթացքում այս ամենը բավարար չէր, ըստ ձեզ, ինչը ձեզ չի գոհացնում։ Եվ այստեղ հետաքրքիր հակափաստարկ են բերում իշխանության ներկայացուցիչները, որ հնարավոր չէր վերջին տասնամյակների կուտակված խնդիրները լուծել 1.5-2 տարվա ընթացքում։ Շատ ճիշտ են ասում, ինձ չգոհացնող բան չկա, ինձ ամեն ինչ գոհացնում է։ Այլ ինչու եւ ես կոչված եմ աջակցելու երկրում առկա խնդիրների լուծմանը, բայց այս մի քանի շաբաթվա ընթացքում թվով հազարից ավել, այդ ասում եմ միայն դահլիճային հավաքները, անհատական առանձին հանդիպումները չեմ ասում, մարդկանց հետ շփումը ցույց տվեց, որ 2-3 հազար դրամով թոշակի բարձրացումը բավարար չէ։ Այ վաղը մեր դահլիճում ելույթներից մեկը կներկայացնի, այսինքն ելույթներից մեկով հանդես կգա մի մարդ, որ ներեք ասում էր 25,000 մի քանի 100 դրամ էի ստանում թոշակ, հիմա ստանում եմ 26,000 մի քանի 100 դրամ։ Ասում եմ, բայց չէ՞ որ 2 տարվա մեջ 30 տարվա խնդիր հնարավոր չէ լուծել։ Իսկ ինքը ասեց, հասկանում եմ, բայց չափազանց բարձր պարգևավճարների, պարտադիր
կուտակային ինչպես խոստացվել էր եւ ինչպես պայքարում էինք ուսուսի տված այդ թվում ես ձեր խոնարհ ծառան դրա դեմ համակարգի չեզոքացման գաղտնի ծախսերի չկատարման չթվարկեմ այն ինչ որ հիմա հայտնի այդ բոլորի միջոցառումների տոների եւ տարատեսակ այլ գործողությունների փոխարեն կարելի էր կամ ոչ թե փոխարեն մասամբ մասնակի կարելի էր ուշադրություն դարձնել նախ եւ առաջին մարդկանց կողմը ովքեր այ հենց այս պահին դեղի կարիքից մահանում են չստանալով հասի կարիքից սոված են հասկանում եք անօթևան են ուղղակի մենք կլսենք օրինակ պահեստազորի սպաներին որոնք թվով 22000 են շուրջ Հայաստանում եւ որոնք այո երկար տարիներ չեն ստացել իրենց օրենքով հասանելիքը արցակուրթայինների եւ չվճարված գումարներից բխող դուժու տուգանքների տեսքով հիմա այդ խնդիրը պետք է լուծել թե չէ թե նայենք ոնց է մարդը գնում կառավարության մոտ երկու շաբաթ հացադուլ անում պետք է լուծել թե ոչ կրկնում եմ 22000-ի հասնող թվով մարդիկ են այսինքն ռեսուրսների խնդիր չկա պարոն Վեհանյան հասկանում բանկային վճարներից պետք է մասնաբաժին հանել եւ սոցիալական խնդիրների լուծման ուղի ես չէ որ ասում եմ ռեսուրսների մասին ես լսել եմ վարչապետի խոսքերը նա նախ ասաց որ բյուջեում հավելյալ մուտքեր են ապահովվում նա ասաց որ տնտեսական աճը արձանագրվում նա ասաց նաեւ վանաձորում որ գումարները շատ են չգիտենք ծախսել ձևերը միջոցներ կան եւ ես հակված եմ հավատալու ուստի դա հիանալի հնարավորություն է երբ որ արդեն չկա կոռուպցիա երբ որ արդեն չկա թալան երբ որ օրենքով է ընդունվում գումարների ծախսելու տրամաբանությունը ձևավորվում է օրենքով ապա պետք է այնպիսի օրենքներ ընդունել ենք հարօրենսդրական ակտեր կառավարության որոշումներ այնպիսի կարգեր որպեսզի սոված ստանա հաց հիվանդը ստանա դեղ ու բուժ սպասարկում անօթևանը կացարան գտնի իր համար, որովհետև չի կարող իրավական, սոցիալական պետության մեջ, մեր սահմանադրության անպատասխան լինել մարդ, որն ամեն օր մտածում է վաղն ինչ եմ անելու երեխուս խնդիրների հետ, կամ ինչ եմ անելու այս գիշեր, որտեղ եմ գիշերելու։ Օրինակ դուք վաղը կտեսնեք հանրակացարանային միավորված արդեն շարժման մեջ հանրակացարանային նախաձեռնության բազմաթիվ ներկայացուցիչների, որոնք չունեն կարգավիճակ, իրենց կացարանները չունեն կարգավիճակ, այդ կացարան ասելով դա խայտառակություն է։ Խայտառակությունը կենթանական պայմաններում են այդ մարդիկ անթույլատրելի։ Այդուհանդերձ չունեն կարգավիճակ եւ չգիտեն վաղը որտեղ են օրան անցնում։ Ասացիք ինչ է սպասվում, ինչ գործողություններ են արվելու։ Դուք ասում եմ ամեն ինչ, դուք այդտեղ կտեսնեք զոհվածների ընտանիքների ներկայացուցիչներին, որոնք 6700 են թվով եւ ի զարմանս նրանց բացարձակ մեծամասնությունը ունի այս եվրոպեական սոցիալական խնդիրների լուծում, զոհվածների ընտանիքները։ Նրանք պիտի լինեն մեր հասարակության կողմից ամենապատվելի եւ պաշտելի ներկայացուցիչները հարգանքով ամենայն հարգանքով մնացած բոլոր սեգմենտների նկատմամբ։ Դուք այդտեղ կտեսնեք կրճատված եւ առասարակ աշխատանք չունեցած, չունեցող գործազուրկ աշխատունակ փայլուն կադրերի, փայլուն պետությանը օգուտ տալու պատրաստ, բայց եթե բացվում են աշխատատեղեր, հայտնաբերվում են, չգիտեմ, եւ այլն, ո՞նց է լինելու այդ հարցը։ Ինչպես նշեցինք, այո, անդրադառնում եմ հաջորդին, գումարներ, ասում են, երկրում կա։ Նաեւ առաջարկվում են այլ լուծումներ։ Դուք այդտեղ կտեսնեք նաերիցիներին, որոնք առաջարկում են ինչ անել, ինչպես անել, որպեսզի 1300 հոգանոց կոլեկտիվը շարունակի աշխատել եւ 7-8000 տոննա քլորոպրենային կաուչուկի արտադրությունը հենց այս պահին վերականգնվի դրանից բխող օժանդակ արտադրությամբ եւ այլ հետևանքներով հանդերձ։ Դուք կտեսնեք այն առաջարկը, որը մենք ներկայացնում ենք զինծառայողների սոցիալական ապահովության հիմնադրամի որոշման տեսքով, նախագծի տեսքով, ես ինքս այդ խորհրդի անդամ եմ, երևի գիտեք, եւ պատրաստական եմ դա իրականացնել, որպեսզի մենք լուծենք ոչ միայն մարտական առաջադրանք կատարելիս զոհված եւ տուժած, այլ առասարակ զինվորական ծառայություն իրականացրած զոհված զինծառայողների ընտանիքների լրացուցիչ հատուցումների մասով։ Իսկ ինչ է մեզ դուր է գալիս այն վիճակը, որ կա, մայրերը հավաքվում են կառավարության մոտ, բողոքում են, դժգոհում են, կներեք իրար նկատմամբ այդ վիրավորանքները, այդ զրպարտությունները, այդ տհաճը ժամանակին հայտարարված գաղջ մտնոլորտը պետք է այսօր ժողովրդին։ Բա մարդիկ զանգվածայնաբար իրենք իրենց հոգում արտնացրեցին հայ ժողովրդի արդար, ազատ, ճիշտ, տրամաբանական եւ դրանից բխող
հատուցումներով նորմալ կյանքով ապրելու հույսը, ու այդ հույսը կամաց-կամաց սկսում է մարել, ինչու։ Ես կարծում եմ, որ համակարգված շարժումը նախ է առաջ։ Այո, արմիութենական գործունեության ձևաչափի պես կապահովի խնդրի շահառուների ջանքերի մեկտեղում, թող դիտվի նաև դա որպես պահանջատիրություն, պարտադրանք, ինչպես է լինելու, ինչպես է հասցնելու կառավարության իշխանը։ Հետևաբար նաև լուծումների առաջարկներ։ Ինչպես ասում ենք մենք, բացի սոցիալականից այլ օրակարգ մենք չունենք, քաղաքական օրակարգ մենք չունենք, հանգարց որևէ մեկի մտքով չփորձի չանցնի մեզ մեղադրանք ներկայացնել, թե մենք փորձում ենք սրատակ քողարկել որևէ այլ բան։ Ինչպես ցույց տվեց հիմնադիր համաժողովը, ինչպես ցույց կտանք վաղը, այնուհետև մեր հանրահավաքները եւ տարատեսակ բարձրաձայնումների համար անհրաժեշտ միջոցառումները, այդ ամենը իհարկե կլինի, մենք ցույց կտանք, որ բացի սոցիալականից մենք այլ օրակարգ չունենք, բայց իշխանությունը ինքը, այսինքն պատասխանատուները, չլուծելով, չգնալով ընդառաջ այդ խնդիրների լուծմանը, որոնք կրկնում եմ, շատ օբյեկտիվ են լինելու, շատ հավասարակշռված, ադեկվատ են լինելու, լուծումներով հանդերձ են ներկայացվելու, եթե չգնաց, հենց իրենք են դարձնելու, դա քաղաքական։ Ես չէի ուզի, որ մենք հասնենք այդ հանգրվանի, դրանից բխող հետևանքներով հանդերձ։ Պարոն Ուրիխանյան, այդ շարժման կազմում են նաև հանրապետական նախկին պատգամավոր Վարան Մկրտչյանը, Միասնություն շարժման ղեկավար Արման Վարդանյանը, ինչպես է ժողովրդը վերաբերում նրանց, ինչպես կարող են նրանք մի շարժման մեջ լինել եւ ժողովրդ իշխանությունից պահանջել մի բան, որը նրանք վերջին 10 կամ 20 տարիների ընթացքում չեն արել։ Ինչպես է ժողովրդը վերաբերվում ներկայիս կառավարության կազմում հանրապետականի կարկառուն ներկայացուցիչներին, որոնցից մեկը օրինակ եղել է երկար տարիներ մարսպետ, եղել է պետ եկամուտների կոմիտեի ղեկավար, ազգային անվտանգության ծառայության ղեկավարի տեղակալ, մյուսը եղել է փոխոստիկանապետ, մյուսը եղել է տասնամյակներով երկրի ֆինանսների համակարգող տնօրինող, նո պատասխանատու գլխավոր գանձապետ, ֆինանսների փոխնախարար եւ շարունակ եմ թվարկել։ Այդ բոլորի օրոք ամեն ինչ լավ էր, թե իշապես կար կոռուպցիա, թալան, ստվեր, ու նրանք էլ դրա պատասխանատուներն էին, իսկ հիմա նրանք պարզապես սպանցալի հեղափոխական գործիչներ են, իսկ եթե հանրապետականում կային ոչ մեծ թվով, բայց կային ազնիվ պարկեշտ երկրին նվիրյալ մարդիկ, որոնք աշխատել են, այդ թվում ունեցել են խնդիրներ, նաև ներսում ունեցել են խնդիրներ, եթե այդպես է, կարծում եմ այդպես է, ուրեմն համապատասխան վերաբերմունք պիտի ժողովրդը ունենա նաև ձեր նշած անձի նկատմամբ, որի առնչությամբ կես դրվակ ոչ ոք չի բերի, թե կենսագրության մեջ մութ պատմության առումով, թե կոռուպցիոն թեմաների, թե ընդհանրապես անպարկեշտության մտավորականի տիպիկ կերպար։ Ինչ վերաբերում է Արման Վարդանյանին, Արման Վարդանյանը մարմնավորում է իրենով պայքարը հանուն ժողովրդի շահերի, սկսած թե ավագանում, քաղաքի ավագանում կազմում խմբակցություն ղեկավարելիս, թե միասնություն շարժման ժամանակահատվածում, թե եւ այլն, ամենայն դեպս պետական նշանակովի որևէ պաշտոնի չի էլ եղել, բայց այդ մարդկանց անունը հասկանալի շատ Վարան Մկրտչյանի մասին էր, այդ մարդկանց անունը տվեց մամուլը, այդտեղ կան շատ ու շատ այլ մարդիկ եւ վաղը կտեսնեք մոտավորապես 80 հոգանոց, գիտեք, ոչ թե ղեկավար կազմը այդտեղ չկա, ոչ թե խորհուրդ, ոչ թե համակարգողների, այսպես կոմիտեի, հա, այդ գործանողների կազմ կա, եւ կրկնում եմ, այդտեղ բոլորը մարդիկ են, ովքեր եղել են ազնիվ ու իրենց կենսագրությունը կարող է դա ապացուցել, բայց եւ այնպես նորից հետ գանք բաց ու թափանցիկ ակնարկից, այն որ այսօր իշխանության մեջ այսպես բացարձակ անկեղծ, ազնիվ եւ ուզում եմ կոռեկտ մնալ ձևակերպումներից մեջ, չկերպարանա փոխված հանրապետականները կառավարության կաբինետում են, ազգային ժողովի իշխող ֆրակցիայում են, այլ պետական կառույցներում են, ղեկավարների եւ ոչ ցածր այլ ուղակների զբաղեցնողների կարգավիճակում, դա պիտի փակի բոլոր հարցերը։ Հենց մի հատ տեսնենք ով է արդարը եւ թողնա ունենա իրավունք, ինչպես ասում է առաջի քարը, նետել սոցիալական շարժման ուղղությամբ։ Պարոն Ուրիխանյան, եւ այսպես ասած ամփոփելով հարցազրույցը,
Ներկայիս կառավարության որդեգրած սոցիալ-տնտեսական քաղաքականությունը հաշվի առնելով ձեր մատնանշած խնդիրները, սոցիալական խմբերի խնդիրները, հնարավոր է լուծել առաջիկա ամիսների կամ տարիների ընթացքում, ինչ եք կարծում, թե այնուամենայնիվ այս սոցիալական շարժումը ի վերջո քաղաքական օրակարգի ունենա։ Երբ մենք վարչապետ Փաշինյանի հետ, իսկ այն ժամանակ ընդդիմադիր իմ գործընկեր պատգամավոր Փաշինյանի հետ քննարկում էինք երկար ժամանակ, անհրաժեշտություն կա հիշեցնեմ, որ ես եմ եղել ընդդիմադիր ազգային ժողովում իմ գոյություն ունենալու բոլոր ժամանակահատվածներում անխտիր, անկախ այդ թվում խմբակցությունից եւ այլնից խոսել եմ։ Եվ քննարկում էինք, թե ինչպես ենք պայքարելու այդ թվում իրար աջակցելով, մի պահ նույնիսկ միասին մի ֆորմատի մեջ այն ժամանակվա համակարգի ու իշխանությունների դեմ, նախ եւ առաջ քննարկում էինք, թե ոնց ենք վերացնելու բոլոր այդ կառավարումից բխող բացասական երևույթները, օրինակ բարձրաստիճան պաշտոնյաների գաղտնի ծախսերը։ Եվ երբ որ բերվեց այդ օրինագիծը, այն ժամանակ հիշում եմ, ամբողջ ազգային ժողովը կողմ քվեարկեց բացառությամբ երկու պատգամավորի գաղտնի ծախսերի մասին խոսքը, երկու դեմ արձանագրվեց Նիկոլ Փաշինյան, Տիգրան Ուրիխանյան։ Հիմա ես ստիպված եմ եղել մի երկու ամիս առաջ ազգային ժողովում հարց պատասխանի ընթացքում վարչապետին հարցնել, բա ինչ եղավ այդ մեր որոշումը, բա ինչու է հիմա դա շարունակվում։ Հիմա ձեզ հարցի, ձեր հարցին եմ կոնկրետ պատասխանում, դա երկու տարվա մեջ հնարավոր էր լուծել, թե ոչ։ Ձեզ համար հարգարժան հեռուստադիտողների համար հիմնավորված է ամսական 34 միլիարդ դրամ փոխանցել արտասահմանյան ֆոնդերին, որոնք մի քանի տասնամյակ հետո մեզ կվերադարձնեն ինչ-որ գումարներ կամ չեն վերադարձնի այն պարագայում, երբ որ մենք հենց հիմա կարող ենք բարձրացնել թոշակներ և կամ վերել երկիր, տնորինել երկրի ներսում, եթե մենք հիմա կարողանում ենք կառավարել ճիշտ արդյունավետ դա պրոդուկտով հանդերձ ժողովրդին հասանելի, մենք բերենք, տնորինենք այդ գումարները եւ ավելացնենք մեր շրջանառությունն ու ժողովրդի եկամուտները։ Բայց այդպես էինք մենք որոշել անել երկու տարվա մեջ, տեսեք, որ ոչ թե հասցնելու խնդիր էր, այլ ուղղակի փոխվեց որոշումը։ Հիմնավոր է ձեզ համար այդ որոշման փոփոխությունը։ Բայց ես հոգով սրտով իմ ամբողջ դարդով ու ցավով աջակցել եմ, պատրաստակամ եմ եղել, շարունակում եմ էլի աջակցել, ընդ որում շատ բաներ ինչ հանրության համար անտեսանելի է եղել, բայց եկել եմ ու հասնում եմ պատին, տեսնում եմ, որ դրանք այլևս բացարձակ այլ տեսակետից են դիտարկվում։ Հիմա դա ժամանակի հարց է, թե ցանկության։ Եթե ես հիմա խոսեմ պարգևավճարների ու մնացած բաների մասին, դա արդեն պոպուլիստական բան կլինի։ Պարոն Ուրիխանյան, դուք քաղաքական գործիչ եք, խոսում եք սոցիալական շարժման մասին, բայց մեկ հարց է հետաքրքիր։ Դուք այս սոցիալական խմբերի ներկայացուցիչներին դիտարկում եք ձեր ապագա ընտրազանգված որպես առաջիկա ընտրություններում։ Հայ, շատ հետաքրքիր հարց եք տալիս։ Դե հիմա որ ասեմ, ոչ, պարզ է, որ բոլոր մտածող մարդիկ գնահատելու են որպես ձևականություն ես պատասխանես, որ ասեմ այո, դա իրականությանը չի համապատասխանի։ Կարծում եմ լոզունգների ժամանակն արդեն վաղուց անցել է, չի ստացվելու հատկապես այս հետ հեղափոխական իրականության պարագայում, չի ստացվելու էլ երբևէ մարդկանց որևէ խոստումով, որևէ կոչով, որևէ էմոցիոնալ հատկապես էյֆորիկ իրավիճակով տանել ընտրությունների կոնկրետ աշխատանքով, կոնկրետ արդյունքով։ Եթե ստացվեց մարդկանց օգնել, եթե ստացվեց իրապես լուծել սոցիալական խնդիր ու ապացուցել, որ իմ նպատակը ոչ թե քաղաքական դիվիդենդն էր, եւ կներեք, ես այդ խնդիրը դնում եմ նաեւ մեր բազմաթիվ մյուս գործընկերների քաղաքական դեմքերի առջև, առաջ, որոնք մասնակցում են շարժմանը եւ շարունակում են միանալ, եթե ստացվեց ապացուցել, էլա պարզ է, որ այդ մարդիկ կամ գոնե այդ մարդկանց զգալի մասը իր գնահատական ընտրություններով կարտա հետ է։ Հիմա որ ասեմ, ոչ, ես դրա մասին չեմ մտածում, ես կլինեմ ոչ անկեղծ, իսկ իմ կրեդոն լինել ազնիվ ու ազնվության մեջ ապահովել ազատությունս, այնպես որ սա է։ Շնորհակալություն, պարոն Ուրիխանյան։ Հարգելի հեռուստադիտողներ, իշեցնեմ, որ մեր հյուրն էր ազգային ժողովի անկախ պատգամավոր Տիգրան Ուրիխանյանը։